1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրում կնքված համանուն պայմանագիրը իրավական վերլուծությամբ կներկայացնի Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Ողջույն, պարոն Աբրահամյան։ Ինչ է իրենից ներկայացնում Սևրի պայմանագիրը եւ ինչու այն իրականություն չդարձավ։ Շատ շնորհակալեմ այդ հարցի։ Առաջին դուլ դվեք ինձի, որ ես ցավակցություններս ներկայացնեմ Բարոն Արդակ Մովսեսյանի ընտանիքին։ Մենք այսօր կացինք Բարոն Մովսեսյանին թաման եւ շատ ցավալի է մեզի համար։ Բարոն Արդակ Մովսեսյանը Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի անդամ էր, միասին կացինք միացյալ հազգերի կազմակերպության եւ մասնակցեցինք մի քանի նիստներ պաշտպանելու համար Արմենիան Հայաստանի հայության իրավունքները որպես բնիկ ազգ։ Սա գուզեի անմիջապես նշեմ մեր մոտ։ Կապված Սևրի դաշնագրի հետ, գիտեք ինչ կա, պետք է իմանանք ինչ կատարվեցավ Սևրի դաշնագրի ստորագրման առաջ։ Գիտեք, երբ արդեն Բողոս Նուբար Պաշան իր պատվիրագությունով գնաց, մասնակցեցավ Փարիզի համաժողովը, արդեն ընդհանուր Հայաստան պատետը պատրաստ էր, եւ այդ պատվիրագություն, ազգային հայկական պատվիրագությունը պաշտպանեցին ընդհանուր այդ Հայաստան պատետը, որտեղ միացված է Կիլիգյան հարսը, Արևմտյան Հայաստանի հարսը եւ ընդհանուր Արևելյան Հայաստանի հարսը, ներալյալ Արցախը։ Այստեղ ալ կնշեմ ներալյալ Արցախը։ Այդ ճանաչված էր բանի կողմեն, մյուս բետությունների կողմեն ճանաչվեցավ այդ Հայաստանը, որ ձեզի ներկայացնեցի։ Հիմա ինչու գնշեմ Արցախի հարցը այստեղ, որովհետև մենք չի մտածենք, որ երբեք միջազգային ուժերը կամ բարձակուն խորհրդի անդամները չկրնարգեցին Արցախի մասին, անշուշտ կրնարգեցին Արցախի հարցով, նույնիսկ այլ որոշումն ալ ներկայացնեցին Սարեմոյի կոնֆերանսի ժամանակ, որտեղ նշված է, որ Արցախը մաս կկազմի Հայաստանի պետության։ Այստեղ շատ կարևոր է, Հայաստանի պետությունը ինքը գյանք ունեցել է մինչև Վիլսոնի իրավարար վժրի աստատման, ադան պետք է նշված լինի։ Որպեսի այդ Հայաստանի պետության ուժ ունենա, պետք է անպայման Բողոս Նուբար Պաշան եւ իր պատվիրակության կառավարություն կազմեն եւ մայիս 15-1919 կառավարության կազմեցին։ Պետք է նորեն ճշտենք այստեղ, որ Հայաստան պետությունը հիմնավորված է մեծ ամաստության Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, որովհետև արդեն Երևանի անդրաբետություն գոչված, անոնք թուրքերուն հետ պայմանագիր ունեին, Բաթումի պայմանագիրը, որ ստորագրեցին ունիսին 4-ին 1918-ը։ Ասենք թե արդեն պայմանավորություն կար Երևանի կառավարության եւ Թուրքիո կեմալիստական ուժերուն մեջտեղ։ Ստեղ շատ կարևոր է, որ ճիշտ հասկանան, որ Թուրքիա եւ Ադրբեջանի ծրագիրը հիմնավորված է ունիսի 4-ին 1918-ի վրա, ասենք թե ինչպես որ նշեցի, Բաթումի պայմանագրի վրա։ Այսօրվան վիճակը Թուրքիո կողմեն, անոնք գիմնավորեն իրենց բոլոր արձագումները Արցախի վրա, նույնիսկ Հայաստանի անդրադեդության ներալյալ Արևմտյան Հայաստան, գիմնավորեն այդ պայմանագրի իմաստ վրա։ Տարբերություն կա դաշնագիրը եւ պայմանագիրը, որովհետեւ պայմանագիրը երկու պետության անտեսն է, դաշնագիրը մի քանի պետությունը ստորագրեցին մեկ հատ արդեն դաշնագիրը։ Ադորամար, պետք է իմանանք, որ մեր կառավարությունը ճանաչում ստացել է
ունվարի 19-1920. 1920 ունվարի 19-ը մեր անկախության օրն է Արևմտյան Հայաստանի։ Վերջը եղել է Լոնդոնին ամաժողովը, Լոնդոնին փետրվար 1920, վերջը կացին Սանրեմոյի ամաժողով կազմեցին, որպեսի աստադեն, անդեր, պատրաստեն և աստադեն վերջացնեն Սևրի դաշնագիրը։ Մայիս 11-1920, դերությունները ճանաչեցին դե յուրե իրավունքով Հայաստանի անհրաժեշտություն 11 մայիս 1920-ը։ Եվ այդ օրը դվին Թուրքիո պատվիրակության Սևրի դաշնագրին մեկ հատ օրինակը, որտեղ ունեցել են մեկ ամիս հագա պատասխանները ներկայացնելու, մինչև ունիսին 25-1920։ Դամատ Ֆերիդ Պաշա այդ հագա պատասխանները ներկայացնեց, որտեղ նշված է, որ կճանաչնա Հայաստան անդրաբերություն Բաթումի պայմանագրի իման վրա։ Ասենք թե կճանաչնան անոնք, որ այո, գա Հայաստանի անդրաբերությունը, բայց ինքը այդ անդրաբերությունը կգազմե 10,000 քառակուսի կիլոմետրը։ Կպատկերացնեք ինչու համար հիմա Ադրբեջանը ոչ միայն կբանջի, կարսակվի Արցախի վրա, պատրաստ է արձակվելու Զանգեզուրի վրա, որպեսի անոնք միացնեն Նախիջևանը Ադրբեջանի այսօրվան այդպես կոչված անհրաժեշտություն։ Ինչ քայլեր են ձեռնարկվում Սևրի դաշնագրի իրականացման համար։ Այսինքն, նորեն պետք է ճիշտ նշենք եւ ճիշտ հասկանանք։ Երբ Սուլտանը Մեղմեդ VI-ը որոշել են սուլտանական խորհուրդ կազմել ու լիսին 22-ը 1920, որոշեցին, որպեսի ստորագրվի Սևրի դաշնագիրը։ Եվ այդպես Թուրքիո կողմեն ստորագրեցին Սևրի դաշնագիրը։ Բայց Սևրի դաշնագիրը ոչ Հայաստանի կողմեն, ոչ նա Թուրքիո կողմեն չի վավերացվեց։ Այդ օր համար Արմենիան Հայաստանի անդրաբերությունը ունիսի 24-ը 2016-ին վավերացրեց Սևրի դաշնագիրը։ Եվ այդ ձևով առաջին քայլն է իրավական տեսանկյունեն ուժ տալու համար Սևրի դաշնագիրին։ Վերջը Սևրի դաշնագիրը երկու մաս կկազմի։ Մեկ մասը, առաջին մասը 433 օդվածներ ունի, մյուս մասը ամեն մեկ օդվածը ունի ենթա պայմանագիրներ, կրնակ դերյակը լայիկ կամ դերյակ չլայիկ, և այդ ենթա պայմանագիրները պետք է իրականացնենք։ Ենթա պայմանագիրներն ալ ուղղակի պայմանագիրներն են տարբեր պետություններուն հետ, օրինակ Ֆրանսիայի հետ կամ Գրան Բրիտանիայի հետ, որտեղ մենք ստորագրեցինք այդ պետություններին հետ պայմանագիրը, որտեղ կընդունեն, որ օրինակ դիվանագիտական գազմ ունենանք, մեր հյուպատոսներ ունենանք, մեր ամբողջ դիվանագիտական գազմ ունենանք, որպեսզի ներկայացնենք մեր պետականությունը, մեր պետությունը։ Այդ օր համար այսօր, ասենք թե մինակ ճանաչնալ Արցախի անհրաժեշտություն որպես անկախ կամ ինքնիշխան պետությունը, այստեղ անշուշտ աշվի չենք առնելու այդ իրավանական պատետը, որտեղ հիմնավորված է մեր բոլոր, հիմնավորված են մեր բոլոր իրավունքները։ Եվ այստեղ բավական ճիշտ, ասենք թե ճիշտ մոդեցում չէ այդպես մոդենալ, որովհետև պետք է ընդհանուր այսօր, ընդհանուր հայկական հարցը մեջտեղ դնենք սեղանի վրա, որովհետև ուղղակի Թուրքիան միջամտեց և կմասնակցի հայության դեմ այդ այսօրվան պատերազմը։ Ինչու էր Ամերիկայի շահերից բխում ընդունել իրավարար վճիռը և ինչպիսին էր թուրքերի վերաբերմունքը իրավարար վճիռին այդ ժամանակ։ Գիտեք, մինչև որ իրավարար վճիռը պարոն նախագահ Վուդրո Վիլսոնը, 28-րդ նախագահ Ամերիկայի,
ստորագրերը իրավարար բջիրը, պետք է ճիշտ ասկնանք, որ Ամերիկայի կոմեննալ ճանաչվել է Հայաստանի անրաբելություն, որտեղ կատարվեցավ ցեղասպանություն, ադալ շատ կարևոր է, որովհետև միշտ միացյալ նահանգները նշել է, որ ինքը ճանաչի այդ բելությունը, որտեղ կատարվեցավ ճարտերը թուրքերու կողմեն։ Այդոր համար մենք այստեղ կխոսինք Արևմտյան Հայաստանի մասին հիմնական ձևով, և Ամերիկա ճանաչել է մեր դե յուրե օրենքով մեր բելությունը։ Անդեղ այդ բելությունը նորեն կնշեմ, Հայաստանի անդրաբելությունն է, որ հիմնավորվեցավ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, և ուրիշ իրականությունն էլ չկա։ Այդոր համար միացյալ նահանգները այդպես շարունակեցին, և նախագան ինքը իրեն 12 օդվազները, որ ներկայացնեց Վերսայի համաժողովի ժամանակ, դարավ այդ օդվածները մինչև իրենց ավարդը, մինչև իրենց իրականացման, և այդ իրականացմանի մեկ մասը իրավարար վճիրը Հայաստան պետության սահմանները աստատելու համար է։ Այդ սահմանը այսօր գիտեք ինչ կա, ասեմ ձեզի, կա իրավական քարտեզը, և կա այսօրվան քաղաքականության քարտեզը։ Հիմա, եթե հայության պայքարը ինչ պետք է լինի, հայության պայքարը պետք է լինի, որ իրական կամ իրավական քարտեզը իրականացվի, այդ քարտեզը, այդ ճանապարհին քարտեզը, որտեղ իրավունքները, բոլոր իրավունքները ստացել են։ Այսօրվան իրական քաղաքականությունը, այդպես կոչված ռեալ պոլիտիկը, որ կնշեն, այդ ռեալ պոլիտիկը, իրական քաղաքականությունը ամեն օր կգնա փոխվել։ Արցախին հետ կապված նույնիսկ Թուրքիան չէր պատկերացնել, որ կոնե մեկ շաբաթը մենք պիտի դիմանանք, և նորեն պատրաստ ենք դիմանալու և շարունակել մեր դիմադրությունը։ Այդ համար այդպես կոչված ռեալ պոլիտիկը այդքան ռեալ չէ, որովհետև կփոխվի ամեն օր։ Մյուս կողմենալ իրավական քաղաքականություն կամ իրավական պատետը ինքը չի փոխվելու, ինքը հիմնական պատետն է, որտեղ հայությունը կգտնա իրենց բոլոր իրավունքները, ոչ մի նակ մահանջել, արդեն համապատասխան այսօրվան վիճակեն իրականացնել։ Ասենք թե, այո, կգտնանք ասել, որ Արցախի անհրաժեշտության ազատագրումը Սևրի դաշնագրի իրականացման քայլերուն մեկն է, ինչպես որ մենք ստեղծեցինք Արևմտյան Հայաստանի անհրաժեշտության համագարկը, Սևրի դաշնագրի իրականացման քայլերուն մեկն է, ինչպես որ մենք կմասնակցենք այսօրվան Միացյալ Ազգերի կազմակերպության ժողովները, նորեն կգտնանք ասել, որ Սևրի դաշնագրի օդվազներուն իրականացմանի քայլերն է։ Ասենք թե այդքան մենք աշխատանքներ ունենք դանելու քաղաքական օրեն իրականացնելու համար Սևրի դաշնագիրը։ Այսօր էլ շատ հայեր հավատում են և համոզված են, որ Սևրի պայմանագիրը կամ Վիլսոնյան Հայաստանը հնարավոր է իրականություն դարձնել։ Արդյոք մենք ունենք այնքան ուժ, որպեսզի կյանքի կոչենք պայմանագրում նշված կետերը։ Կյանքի կոչելը գոչով չէ, իրականացմանը գոչով չէ, պիտի իրականացնես։ Ասենք թե պիտի ամեն ինչ կազմակերպես, ամեն ինչ ստեղծես, որպեսզի դաշնագիրի օդվածները կարողանաս գտնաս իրականացնել։ Հիմա անշուշտ այդ իրականացման պրոսեսը, այդ քաղաքականությունը պետք է միավորում ստանա, ասենք թե ամբողջ հայությունը պետք է ոտքի այսօր, ոտքի կայնե
Արցախի Հանրապետության եւ Արևմտյան Հայաստանի միացյալ անկախության։ Եթե գոչի մասին գոհոսինք, գոչը ադպես պետք է դա։ Բայց սա արդեն ժողովրդի կոմեն կրնանք ասել, որ քաղաքական քայլերն են։ Մեր կոմեն պետք է մենք աշխատենք դիվանագիտական դեսոնգինեն, որբեսի առաջին ադպետությունները, որ ստորագրեցին Սևրի դաշնագիրը, երկրորդ ադպետությունները, որ ճանաչեցին հայերու դեմ կատարված ցեղասպանությունը, երրորդ ադպետությունները, որ պատրաստ են մեր դիգունքը գայնել, ոևէ ձևով, պետք է իրենց ճիշտ ձևով ուղեկցենք մեր իրավական, իրավանական պատետը, որպեսզի անոնք ճիշտ հասկանան, ինչ են մեր այսօրվան իրավական խնդիրներ, որ լուծված չեն մինչև հիմա գոյմա։ Այստեղ պատրաստել պետք է, ներկայացնել պետք է, անդիպել պետք է, ուրեմն ասեմ, ազար քորզեր կան դանելու, որ մեր բոլորս միասին կազմակերպված ձևով, կարգավորված ձևով պետք է դանենք, պետք է ադե իրականացմանը։ Պարոն Աբրահամյան, Սևրի դաշնագիրը այսօր որքանով է։ Նայեցեք, Սևրի դաշնագիրը ինքը ռեալ է, որովհետև ինքը աստատված է բելություներու կոմեն։ Ճիշտ է, որ փետրվարի 1921-ը բելությունները, մանավան Ֆրանսիա եւ Գրան Բրիտանիա, կուզեին վերանայել Սևրի դաշնագիրը, բայց իրենց մեջ համաձայնություն չեղավ, որ ինչպես վերանայեն եւ ոևէ ասենք որոշում չներկայացնեցին վերջի վերջո ճիշտ վերանայելու համար, ադորամար Սևրի դաշնագիրը մնաց ինչպես որ աստատվեցավ օգոստոսի 10-ը 1920-ին։ Հիմա իրականացմանը կապված է մեր որոշումի վրա։ Մենք պատրաստ ենք ընդունել այդ իրավանական պատետը եւ իրեն քաղաքական ճանապարհային քարտեզը։ Մենք պատրաստ ենք ընդունել, մենք պատրաստ ենք միավորել, որպեսզի բոլորս միասին Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության միանան Արևմտյան Հայաստանի հետ, որպեսզի արդեն այդ ամբողջ այդ հարցը, հայկական հարցը իր պատասխանը ստանա։ Ես լավ այստեղ կնշեմ հայկական հարց թուրքական խնդիրի դիմաց։ Գահ թուրքական խնդիր եւ գահ հայկական հարցը, որ պետք է պատասխանը ստանա։ Թուրքական խնդիրը որն է, որ հայությունը հնարավորություն չունենա իրենց պետականությունը կամ բերականությունները ոտքի տանեն։ Կպատկերացնեն, ասենք թե Թուրքիո ծրագիրը ադպես հիմնավորված է Բաթումի դաշնագրի վրա, որ ընդհանրապես հայությունը, հայության բերությունը մինակ եւ մինակ գազմ է, մի տարածմը, ասենք թե բզդիկ մասը 10,000 քառակուսի կիլոմետրով։ Ադե պետք է իմանաք, որ այն ժամանակ Երևանի կառավարությունը ընդունել է որպես բարեկամական պայմանագիր, ընդունեցին եւ ստորագրեցին Բաթումի պայմանագիրը եւ ընդունեցին այդ ծրագիրը թուրքական։ Մենք չենք ընդունել այդ ծրագիրը, մենք չենք ընդունել, մենք ընդունենք իրավանական պատետը։ Ծրագիր չէ, պատետ մնե, որ արդեն ինքը բոլոր ճանաչումները ստացել է։ Դից են, Մուշից են, Վանից են, Գարինից են, Տրեբիզոնտից են, Ադանայից են, Ուրֆայից են, Մարաշից են, բոլորս այստեղ մենք գիտենք որտեղ են, մեր բնորանը որտեղ է։ Մենք գիտենք, որ Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է։ Եվ ինչու մենք այսօր մեր ուժերը ուղենք Արցախի պաշտպանելու համար, որովհետև մենք գիտենք, որ սա ընդանուր թուրքական ծրագիր մնե։ Եվ մենք ամեն ինչ կնենք, որպեսզի այդ թուրքական ծրագիրը, նորեն ասեմ ծրագիր, անոնք կապված Արևմտյան Հայաստանի հետ կամ կապված Արցախի հետ, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը չի կարնա ապացուցե,
որ ինք իրավունքներ ունի ատկան ադբես բահանջներ ներկայացնելու։ Ես ինչ կարաչարգեմ, նորեն կնշեմ այստեղ, ես կարաչարգեմ, որ ադբես դիվանագիտական համաժողով կազմենք և ներկայացնենք մեր իրավանական պատետները, նորեն կգրգնեմ, որովհետև այդ մասին ես հայտարարությունների և նորեն գնեմ, բադրաստ լինենք մասնակցել դիվանագիտական համաժողովը, որտեղ ամեն մեկը կներկայացնի իր իրավական պատետը։ Մենք էլ Արևմտյան, որպես Արևմտյան Հայաստան, Արցախն էլ, ասենք թե բոլոր փաստերը սեղանի վրա դնենք և ճիշտ ձևով մեր աբական որոշենք։ Նորեն գսեմ և կկրկնեմ, Արևմտյան Հայաստանի հայությունը, նույնիսկ Արցախի հայությունը, բացի մեր իրավունքները, մենք ուրիշի վրա աշկը չունենք, ուրիշ պետությունի վրա, մենք աշկեր չունենք, մենք ուզենք և կուզենք, որ իրականացվենք մեր իրավունքները, այդ պետությունները, որ խոսքը դվին մեզի, բայց ոչ մինակ խոսքը դվին, նույնիսկ թորակրեցին, իրենց թորակրությունները թրին մեր իրավանական պատետի վրա, անոնք կալտո մասնակցեն այդ դիվանագիտական համաժողովը, որպեսի ամեն ինչ ըստակ լա, մենք գիտենք ինչ է ճիշտ, ինչ է սխալ, ադոր համար ինչ որ եղել է, ժամանակն է, արդեն 100 տարի անցավ, ժամանակն է, որ ամեն ինչ ըստակ լա փորորին համար, և կտեսնակ իշքան Արևմտյան Հայաստանը իրավունքներ ունի, և կտեսնակ իշքան մեր ժողովուրդը որպես բնիկ ազգ ատկան իրավունքներ ունի մեր բնորանին հետ, մեր հայկական լեռնաշխարհին հետ։